Հայաստանի ազգային հերոս եւ Արցախի հերոս Վազգենն Սարգսյանը 3 կդառնար 61 տարեկան։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին 40 տարեկանում նա սպանվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի վրա կատարված հարձակման ժամանակ։ Կյանքի վերջին 2 տարիներին Վազգենն Սարգսյանը սիրավեպ է ունեցել երգչուհի Լիլիթ Կարապետյանի հետ։ Այս հարաբերությունների մասին խոսակցություններ միշտ եղել են, սակայն երգչուհին առաջին անգամ խոսել է այդ մասին պաշտոնապես հաստատելով լուրերը։ Նրա խոսքով իրենք պատրաստվում էին ամուսնանալ։ Վազգենն Սարգսյանի հետ ունեցած սիրո պատմության մասին բացառիկ անդրադարձը Լիլիթը վստահել է Yelaket.am live-ին։ Լիլիթը պատմեց, որ Վազգենն Սարգսյանը իր հանդեպ հետաքրքրություն ցուցաբերել է առաջին հայացքից, թեև անձամբ ծանոթացել են ավելի ուշ։ Գառնի Գեղարդի հարակից տարածքում իրենք յուրահատուկ շուքով նշում էին մահապարտների օրը։ Այդ ժամանակ ես ու եղբայրս երգում էինք արձագանք ստուդիայում։ Մեր ամբողջ թիմին հրավիրել են երգելու այդ միջոցառմանը։ Պարզվում էր, հենց ինձ տեսել է բեմում երգելիս, խառնվել է իրար։ Հետաքրքրվել, թե ով է քուր և եղբոր քույրը։ Այն ժամանակ երգում էր եղբոր Կարենի հետ։ Իրեն սխալ և ինձ ոչ սազական պատասխան էին տվել այդ ժամանակ, ես ընկեր ունեի, որի հետ կարճ ժամանակ անց նշանվեցինք, թե արդեն նշանված էինք, իմ արդեն չեմ հիշում, բայց իրեն ասել էին, իբր ես ինչ-որ տարիքով մարդու ընկերուհին եմ։ Ինքն էլ պատասխանել էր, ափսոս չէ այդ երեխան, պատմեց Լիլիթը։ Երգչուհի և Վազգենն Սարգսյանի հաջորդ հանդիպումը կայացել է ավելի ուշ, երբ նա և եղբայրը աշխատում են Երևանի ակումբներից մեկում։ Առաջին հանդիպումից բավականին ժամանակ էր անցել, մեր տուն զանգեր էին գալիս, բայց մենք չէինք էլ պատկերացնում, որ հնարավոր է դա ինքը լինի։ Երբ մենք արդեն արձագանքում չէինք աշխատում, մեզ հրավիրեցին երգելու ակումբներից մեկում։ Հետո իմացա, որ իր խոսքով են մեզ հրավիրել այդտեղ, ինքն էլ ասեց՝ շատ կուզեմ քուր և եղբոր կանչեք ձեզ մոտ։ Նա սկսեց շատ հաճախ գալ ակումբ, ասեց, որ ինքն էր զանգում ինձ։ Այդ ժամանակ արդեն նշանակ չունեի մեր միջև, սկսեց շատ սիրուն ընկերություն։ Վազգենն Սարգսյանը 16 տարի մեծ է Լիլիթից, երգչուհին պատմեց, որ սկզբնական փուլում իրեն շփումը միայն ընկերական էր։ Ես այդ ժամանակ 22 տարեկան էի, նայել այնքան մեծ էր ինձանից, մոտ 6 ամիս մեզ մոտ պարզապես շփում կար, որից հետո սկսվեց շատ գեղեցիկ պատմություն, որը տևեց 1.5 տարի, մինչև այդ չարաբաստիկ օրը։ Հենց այդ տարի 1999 թվականին մեր երազանքները, ծրագրերը գնում էին դեպի ամուսնություն։ Եթե այդ չարաբաստիկ դեպքը չլիներ, մեր կյանքն այլ կերպ կդասավորվեր։ Մենք մտածում էինք ամուսնանալ, երեխա ունենալու մասին։ Նա շատ երեխա է պաշտ մարդ էր, հուզմունքով հիշել է երգչուհին։ Լիլիթն ասում է, որ սպարապետին ճանաչել է այլ կողմից և հստակ կարող ասել, նա անփոխարինելի էր, ասում են կատարյալ կամ անփոխարինելի մարդիկ չկան, ես համամիտ չեմ, ինքն անփոխարինելի էր և կատարյալ։ Մեկ-մեկ հետ եմ գնում իմ երազանքներից մեջ, ես իրեն ճանաչել եմ այլ կողմից, որը նույնիսկ իր ընտանիքի անդամները չգիտեին։ Դա բնական է, սիրո հարցում մարդիկ լրիվ այլ կողմից են ճանաչում։ Վազգենը շատ քնքուշ, նրբազ, զգացելի, իմացող մարդ էր։ Նա կնամեծար էր, ծնողասեր, հայրենասեր, երեխայապաշ, սրանք բոլորին հայտնի փաստերն են, սակայն կան բաներ, որոնք միայն ինձ են հայտնի։ Նա 40 տարեկան էր, բայց իր զգացմունքների սիրո արտահայտման ձևի վերաբերմունքի մեջ նման էր 17 տարեկան տղայի, ամեն մարդուկով շատ էր ուրախանում, իր տեսակի մարդն այլևս չի լինի, այդ աստիճան հայրենասեր։ Ես 2 տարի տեսել եմ դա, իսկ ինձ մոտ նա իր ամենաանկեղծ վիճակում էր, ասաց երգչուհին։ Ըստ երգչուհի, սպարապետի հետ հարաբերություններում մի բաց կար, Լիլիթն առ այսօր ափսոսում է, որ այդպես էլ չի հասցրել Վազգենն Սարգսյանին ասել «սիրում եմ քեզ»։ Իմ մեջ չափի շատ հարգանք կար իր նկատմամբ, նույն հարգանքն ինձ պահում էր, թույլ չէր տալիս արտահայտվել։ Չգիտեմ ինչպես բացատրեմ, բայց իսկապես հարգանքից էր այդպես։ Այդպես էլ չհասացի «սիրում եմ քեզ»։ Ինքն ասում էր, որ սիրում է ինձ, ես չհասցրեցի, չէի պատկերացնում, որ կարող է նման բան լինել։ Շատ-շատ եմ զղջում դրա համար, թեև ինքը գիտեր, որ ես սիրում եմ, բայց կուզեի ասած լինեի», նշեց Լիլիթը։ Վազգենն Սարգսյանի վերջին տարեդարձին գիշերը Լիլիթը չէր քնել, ծաղիկներով գնացել էր Եռաբլուր։ Ասում է, որ ուզում է շուտ գնալ, որպեսզի կառավարական հոսքի մեջ չլինի։ Լիլիթը պատմեց, որ սպարապետի վերջին տարեդարձը միասին են նշել, միասին էլ բացել են նրա նվերները, որոնցից երգչուհին ունեցել է իր մասնաբաժինը։ Նա այնքան ուժեղ մարդ էր, բայց չէր ուզում նշել 40-ամյակը։ Իր վերջին տարեդարձը միասին անցկացրեցինք։ Իր մայրն իրենց տանը նշում էր ծնունդը։ Վազգենը որոշեց, որ միասին գնանք իրենց տուն, հետո վերադառնանք, բայց հասկացան, որ միասին գնալն ավելի ժամանակատար կլինի։ Որոշեցինք, որ ես տանը պատրաստ սպասեմ իրեն։ Նա գնաց տանը, նշեց ծնունդը և շատ շուտ հետ եկավ։ Ամբողջ գիշեր միասին նշեցինք իր ծնունդը, երկուսով բացեցինք իր նվերները։ Ես էլ նվեր ունեցա դրանցից, իրեն գրիչների հավաքածու էին նվիրել, նվիրեց ինձ, քանի որ ես ու եղբայրս երգ էինք գրում, ասաց Լիլիթը։ Վազգենն Սարգսյանի մայրը դեմ էր, չնայած տարեդարձի օրը սպարապետն ու Լիլիթը միասին են եղել, երգչուհին այնուամենայնիվ չեղավ նրանց տանը, նրանից հետաքրքրվեցին արդյոք շփում ուներ Վազգենն Սարգսյանի ընտանիքի հետ, ինչպես էին իրեն վերաբերվում, հարֆի առնելով երգչուհու մասնագիտության
Կարապետյան հանդեպ Հայաստանում եղած վերաբերմունքը հատկապես 1990-ականներին։ Եվ շփում չունեի ընտանիքի հետ, բոլորիս էլ հայտնի է, որ հատկապես այդ թվականներին Հայաստանում մի քիչ այլ կերպ էին վերաբերվում երկչուհու մասնագիտությանը։ Դա շատ խոսակցությունների թեմա էր տալիս։ Ինձ ասել էին, որ իր մայրն ուրիշ աղջիկ էի ուզում, բայց իր պարագայում դա չէր կարող լինել, որովհետև կյանքում առաջին անգամ սիրահարվել էր այնպես, որ որոշել էր ընտանիք կազմել։ Ճիշտ է, մայրն իր համար առաջին տեղում էր, նույն առաջին տեղում էր հայրենիքներ, նույն առաջին տեղում իր եղբոր տղան Կարլեններ, բայց իմ հայտնվելուց հետո նույն առաջին տեղում նաև ես էի, պատմեց Լիլիթը։ Երկչու խոսքով սպարապետը դեմ չէր կարիերային, ավելին նա վստահ էր, եթե Վազգեն Սարգսյանը ողջ լիներ, իր թե անձնական թե գործնական ճակատագիրն այլ կլիներ։ Նա տեսակով շատ ուրախ մարդ էր, այնքան կայացած էր, վստահ եմ, եթե ողջ լիներ, ամեն ինչ այլ կերպ կդասավորվեր։ Ես որքան հայտնի էի, հարյուրապատիկ ավելի հայտնի կդառնայի։ Նա ինձ միշտ աջակցում էր, շատ շատ էր սիրում նաև եղբորս Կարենին։ Այն ժամանակ եղբորս ասաց զինվորների մասին լավ երկրի, եղբայրս գրեց, տղերք պինդ եղեք երգը։ Երբ իրեն ցույց տվեցինք, շատ էր հավանել, ասում էր այսպիսի երգ է ուզում, որ զինվորները լսեն այդ երգն ու չզգան ինչպես է անցնում այդ երկու տարին։ Ասաց այդ երգով ու ձեր մյուս երգերով զորամասերում համերգ տվեք, մենք պատտվեցինք Հայաստանի բոլոր զորամասերով, հիշեց երգչուհին։ Համատեղ լուսանկարներ Լիլիթը չունի, ասում է բոլոր համատեղ լուսանկարները նրա մոտ էին, նրա տանը, որտեղ էլ մնաց սպարապետի մահվանից հետո։ Այս խոսակցություններից հետո համացանցում լայն քննարկումներ սկսեց Լիլիթ Կարապետյանի պատմությանն ու անդրադարձել է նաև Վազգեն Սարգսյանի հարազատները։ Մասնավորապես նրա եղբոր աղջիկը Նոնա Սարգսյանն իր Facebook-յան էջում գրել է. «Ուրեմն հարգելով բոլորի իրավունքները, զգացմունքները եւ սերը, ուզում եմ ասեմ, որ պահեք ձեր երազանքները ձեր ներսում։ Երազելը վատ բան չի։ Ինչ վերաբերվում է Վազգենին, Վազգենի սիրած կինը երբեք չէր կարող ինքնառեկլամով զբաղվել Վազգենի անվան հաշվին։ Այդ տեսակ կնոջ Վազգենը երբեք չէր սիրի։ Էլ չեմ խոսում, որ այդ հեքիաթները Վազգենի մահվանից հետո շաբաթական 10 անգամ լսել ենք ու բոլորը երազանքների ժանրից էին։ Իսկ տատիկից, եթե Վազգենը մի աղջիկա սիրեր ու այդ աղջիկը երկու գլուխ, 10 ոտք և 4 ականջ ուներ, տատիկը սպարելով երջանկությամբ կընդուներ ու միայն ուրախ կլիներ։ Պատմություն անդրադարձել է նաև Երևանի ավականու անդամ Անի Խաչատրյանը, նա մասնավորապես գրել է. «Ամենայն հարգանքով երկչու զգացմունքների նկատմամբ, բայց հիշեցնեմ իմ ու Վազգենի վերջին հանդիպումը. Հն նխշուն, ոնց նա? Չէ, շատ ճանապարհ ունի անցած. Պաստորին, դու այդքան մեծացել ես, 15 տարեկան է, հետևությունները թողնում եմ ձեզ»։ Անի Խաչատրյանի գրառումից դժվար է ինչ-որ բան հասկանալ, թե ինչը փորձել Անին հասկացնել, դա պարզ չէ։